Ձեզ քանի տոկոս կամ քանի հոգի մարդ ձեզ ձայն կտար։ Հաստատ Նիկոլից ավելի շատ են, որ մտել է ազգային ժողով։ Այսինքն մեծամասնություն կազմելու, այսպես Ես ասում եմ Նիկոլը, որ մտել էր ազգային ժողով, այն ժամանակ Նիկոլից ավելի շատ։ Հա եւ մեկ հարց էլ է, պարոն Սարգսյան, ես հիշում եմ, որ դուք Բագրատ Սրբազանին էիք աջակցում նրա հետ, եթե ճիշտ եմ հիշում, եթե չեղեք դեմահարթակում եղաք, ձեզ նա ներկայացրեք, այժմ այս դատականիստերին երբ գնում ենք, ձեզ այնտեղ չենք տեսնում, աջակցում եք Բագրատ Սրբազանին։ Չեմ աջակցել, ես աջակցել եմ ժողովրդական շարժմանը, ղեկավարները գալի գնում են, շարժումները մնում են։ Մենք աջակցել ենք ամեն ժողովրդական շարժումները։ Բագրատ Սրբազանին որպես անձ մենք չենք աջակցել։ Մենք նույնիսկ մեր հայտարարություններում ասել ենք եկել ենք համաձայն ու վճարում, եթե չհասցրեցին եւ նրանք իշխան հասկացան մեր ժամանակ չտվեցին, ողջարկել են դատարան եւ դատարանը հույսով է, որ բավարարելու է մեր գործը։ Պարոն Սարգսյան, դուք ընտրապայքարի մեջ մտնելուց առաջ գնահատել Սական շարժման այդ հայտարարությունը կատարել են քննչական կոմիտեի դիմաց, երբ որ հարցը գնաց եկել եք հատուկ միանակ Բագրատին, ասել ենք ոչ, եկել ենք մեր շարժումը սկսենք, բայց տեսնում ենք, որ կա ժողովրդական շարժում, միանում ենք ժողովրդական շարժմանը։ Բայց այդ շարժումը մարեց, հա, եւ դուք Մարեցրեցին, չմարեց։ ով մարեցրեց։ Դե հիմա կան մարդիկ, որ գտնում են անազատության մեջ եւ չեն կարող իրենց պաշտպանություն իրենց արտահայտվել, ավելի լավ է անունները չտան։ Շատ լավ, պարոն Սարգսյան, եւ ձեզ ԱՕԾ-ն բերման է, չէ՞, կարծեմ ենթարկել, ինչ-որ ձերբակալ էր, դրան հետևեց քրեական վարույթ, եթե հա, հիմա ինչ փուլում է, նախաքննության թե դատակ։ Ինչին է առնչվում, կմանրամասնեք ստանդարտ մեղադրանքով ձերբակալել Ինչ հատկանիշներ։ ապօրենի զենք զինամթերք 72 ժամ հետո փոխվել է ապօրենի երկիր մուտք եւ փողերի լվացում։ Ապօրենի երկիր մուտքը պարզաբանել էին, որ իբր սեկտ համակարգում մուտքերը չկա, բայց անձնագրեր կա, առաջի օրից պահանջել ենք, որ բերեք առաջին ձևը, բոլոր անձնագրերը ստացել եմ Հայաստանից դուրս, Քուվեյթի, Արաբական Միացյալ Էմիրությունների դեսպանատները չեն բերել, իմ ընտանիքը ճամփորդել է, անձնագրերը հավաքել բերել է, ներկայացրել ենք դատարան, բոլոր անձնագրերի մեջ կա կնիքները դեսպանատան։ Եվ կարելի ասել այդ մի մեղադրանքից ոնց որ դատարանը փողերի լվացումն էլ 2004 թվականին Կենիայի ընդդիմադիր թերթի հոդվածի վրա է հիմնված, իբր 2004 թվի ընդդիմադիր ղեկավարը թերթում հոդված է տպել եւ այդ հոդվածի կեսը իրանք ընդունում են, կեսը չեն ընդունում։ Առաջի կեսում ասում են, որ մենք 6 եղբայր ենք, երկրորդ կեսում ասում են, որ փողերի լվացում ենք։ Երբ որ դատարանի դահլիճում ես ասացի հարգարժան դատարան, այն 3 եղբորը բերեք, նրանք են հանցագործները, քննիչները առարկեցին, ասացին դա Կենիայի հոդված է, մենք գիտենք իրանք 3 եղբայր, ինչ որ իրանք ձեռ է տվել, իրանք ընդունում են, ինչը իրանք ձեռ չի տվել։ Դա այսինքն նախաքննությունը շարունակվում է, պարոն Սարգսյան, դատարան չի գնացել։ 4 անգամ կասեցրել են նախաքննությունը պարզաբանելով, թե ուղարկել են տարբեր երկրներ, նամակներ, սպասում են պատասխաններ, չնայած որ բազումս պատասխաններ ստացել են թե Ինտերպոլից եւ Ինտերպոլի ՀՀ կենտրոնական օֆիսը պատասխանել է, որ չեն գտնվում ոչ մի երկրում հետախուզության մեջ եւ չեն հանդիսանում այլ երկրի քաղաքացի, բայց այնուամենայնիվ նրանք 4 անգամ արդեն կասեցրել են ժամկետը, քանի որ նախաքննության 1 տարին վաղուց ավարտվում էր, դրա համար նրանք անդադ կասեցնում են ժամկետները։ Հիմա էլ Ռուսաստան են ուղարկել բիոմետրիկները, անհասկանալի։ Ինչ խափանամիջոց են տրված։ Հիմա ընդհանրապես խափանամիջոց չկա, բայց դատարանի որոշումը քննիչները մերժում են կատարել, դատարանը ասել է հանել էլեկտրոնային բոլոր համակարգերը, հանել բոլոր սահմանափակումները, հանել երկրից չբացակայելու արգելքը։ Էլեկտրոնային համակարգերը հանված է, իսկ ներքին գործերի նախարարությունը եւ քննչականը հրաժարվում է ինֆորմացիոն կենտրոն տեղեկություն տա, որպեսզի չբացակայելու երկրի չբացակայելու արգելքը հանվի։ Բայց չնայած որ դատարանը որոշել է դրա վերաբերյալ դիմվել է փաստաբանների կողմից կոռուպցիայի հակակոռուպցիոն եւ դատարան, որպեսզի տան դիրքորոշում քննիչի արարքների վերաբերյալ։ Շատ լավ։ Եվ մեծ ժամանակ է պետք ուղղակի, որպեսզի
գումարը վճարենք։ Դա պետք է լինի կուսակցության անդամների վճարումներից, որ չասեն, այս ինչա մի անձնյա տարել ես, փող ես դրել ու տանեն փակել։ Հիմա այսօր նիստի ժամանակ մենք իրանց ասեցինք, վաղը, այսօր արդեն բանկերը փակվում են, վաղը ոչ աշխատանքային է։ Ողջամիտ ժամանակ տվեք, որպեսզի մենք հավաքենք այդ գումարը եւ դնենք որպես գրավ։ Այսինքն այդ գումարը չունեք, պարոն Սարգսյան։ Գումարը ունենալ չի, գումարը։ Ասեք հավաքին գումարը։ Չէ, գումարը այստեղ եթե դու մի անձնյա ես վճարել, իրանք նոր խոչընդոտներ են ստեղծել, ասել են, այդպես օրենքով սահմանված չի։ Բայց այստեղ զարմացան ձեր այդ բանը։ Դե իրանք կարող է զարմանալ, իրանք ձևացնում են, ոչ թե զարմացած, նրանք ձևացնում են։ Կա կոռուպցիայի կանխարգելման, հանձնաժողովի որոշումները, կա ամեն ինչը դրված է, եւ այդ մարդիկ մեզ խոչընդոտներ են ստեղծելու, եթե մենք այդ կա այնտեղ նույնիսկ չափ, ամեն անձ ինչքան կարող է վճարել, բոլորը իրան գիտակցելով ստեղծում են խոչընդոտներ, իհարկե մենք բողոքարկելու ենք այս որոշումը եւ տեսակ շոու են ասում, բայց ամենամեծ շոուն իրանք են։ Պարոն Սարգսյան, կներեք, բայց այսպես ասած տեսնում եք հրապարակ օրաթերթ։ Տեսնում եք ռիսկ, որ չեք կարողանա հասցնել տեխնիկապես այդ գումարը վճարել եւ դուրս կմնաք ընտրապայքարից։ Տեխնիկապես չեմ ռիսկ եմ տեսնում, որ գնամ կոմերցիոն բանկ եւ բանկը ասի մենք չենք ընդունում ձեզանից գումար։ Ըստ էության ընտրապայքարից դուրս կմնաք, պարոն Սարգսյան։ Մենք տեխնիկապես ռիսկ ենք տեսնում, քանի որ ոչ մի բանկ Հայաստանում գրանցված, օրենքով գրանցված կուսակցության իրանք 6 բանկ են տվել, 6 բանկից ոչ ոք մեզ հաշիվ չի բացում, գրավոր ոչ մի հիմնավորում չի տալիս է բանավոր հիմնավորում, որ ռիսկային է։ Ասում ենք լավ, պարոն, եթե գործարք հայց լինեինք, ասեիք ռիսկային է կամ առաջի գործարքից հետո փակեիք մեր հաշիվը, գործարք չի եղել, հաշիվ չունենք։ Ինչն եք տեսնում ռիսկային։ Նրանք ասում են լավ, մի հատ գրավոր մեզ թուղթ տվեք, որպեսզի մենք հասկանանք, դիմել ենք ՀՀ նախագահի աշխատակազմին, դիմել ենք կենտրոնական բանկ, թե կենտրոնական բանկն է զանգել, թե աշխատակազմից ոնց որ զանգ ենք ունեցել, եւ բոլորը ասում են մենք ամեն ինչ անում ենք, ժամանակը գնում է, պարոնայքել մեզ ժամանակ չեն տրամադրում։ Այս կառավարն ո՞նց եք տեսնում ձեր առաջիկա անելիքները, ինչ եք անելու այս։ Առաջիկա անելիքները իհարկե բողոքարկելու ենք այս որոշումը, դատարան եւ Որ ժամանակ է պահանջում միացնիշած 40 ժամից։ Այո, մենք բողոքարկելու ենք, հիմա փորձելու ենք այդ վճարումը կատարել, օրենքը